Առաջարկի ոչ գնային դետերմինանտներից է փոխկապակցված ապրանքների գները։ Եթե որևէ հակաբիոտիկի գին բարձրանա, ապա այդ հակաբիոտիկը արտադրող ձեռնարկությունը կմեծացնի տվյալ հակաբիոտիկի արտադրությունը, փոքրացնելով նույն խմբի մեկ այլ հակաբիոտիկի արտադրություն, քանի որ ռեսուրսները կներդնի գինը բարձրացած հակաբիոտիկի արտադրության մեջ։ Հետևաբար, գինը բարձրացած հակաբիոտիկի առաջարկը կբարձրանա, կորը կտեղաշարժվի դեպի աճ, իսկ նույն խմբի հակաբիոտիկի արտադրությունը կպակասի, առաջարկը կիջնի և կորը կտեղաշարժվի դեպի ձախ։ Հաջորդ դետերմինանտը սպասելիքներն են։ Եթե արտադրողը կասկածներ ունի, որ կոնկրետ ապրանքի գինը բարձրանալու է, այս դեպքում արտադրողը կպակասեցնի տվյալ արտադրանքի մատակարարումը շուկա և կմեծացնի պատրաստի արտադրանքի պաշարները։ Այսպիսով շուկայում կունենանք առաջարկի նվազում և առաջարկի կորը կտեղաշարժվի դեպի ձախ։